Գիտե՞ք, թե ինչու են որոշ խաչքարերի անվանում Ամենափրկիչ։ Հազարավոր հայկական խաչքարերից որոշներն անվանում ենք Ամենափրկիչ, որովհետև այդ խաչքարերն այլ խորհուրդ ունեն։ Դրանցից ամենահայտնի գլուխգործոցները կարելի է մատների վրա հաշվել՝ Հաղպատի, Մակիչի, Դսեղի, Մարցի, Սևանավանքի։ Ինչու են մարդիկ հավատում Ամենափրկիչ խաչքարերի զորությանը։ Նախ, այս խաչքարերը դասական խաչքարերի թեմայով չեն քանդակված։ Ի տարբերություն խաչքարերի մեծամասնության, ամենափրկիչների վրա քանդակված է խաչված Քրիստոսը։ Միջնադարում ժողովուրդը հավատում էր, որ խաչելիության բուն պատկերն ունի հատուկ պաշտպանիչ, բուժիչ և հրաշագործ ուժ։ Այս խաչքարերը կանգնեցվում էին հատուկ ուխտերով՝ երկիրն ու ժողովրդին աղետներից, համաճարակներից ու թշնամիներից փրկելու, վանքերն ու բնակավայրերը պահպանելու համար։ Իսկ դուք արդյոք տեսե՞լ եք Ամենափրկիչ խաչքարերից որևէ մեկը։ Գրեք մեկնաբանության հատվածում։